Այս պահին մենք պատրաստում ենք արդեն ծրագիրը, ոնց են գյուղ տեխնիկան լիզինգային լիզինգի միջոցով տրամադրելու գյուղացիներին։ Եվ նախնական պայմաններ ոչ չկա, հիմա մշակում, որը նորից պետք է շրջանառվի։ Ես կան այն ինչ որ ներկայացնելու ենք, բայց չեմ ուզում հիմա հայտարարել։ Ցանկացած շուկան բաց է։ Դա կարող լինի ռուսական, կա ռուսական, Ռուսաստանում կա գերմանական եւ ռուսական գյուղտեխնիկա, որի հետ մենք արդեն հանդիպումներ ունեցել ենք։ Ես Գերմանիայում եմ հանդիպում ունեցել գյուղտեխնիկա արտադրողների հետ, Չեխիայից կա արձագանք, Լեհաստանից կա արձագանք, ինչ ասեմ, Բելարուսիայից կա արձագանք։ Կա ցանկություն, որ իրեն գան մտնեն շուկա եւ ներկայացնեն։ Մենք իրենցից պահանջելու ենք գներ, գները փակցվելու են, չիննելու սահմանափակում, թե ումա հասնում, չի հասնում, բոլորին հասնելը, ով կարողանալու է վճարի եւ մասնակցի ծրագրին, կմասնակցի, կգնի իր համար գյուղ։ Իսկ ով չկա, նրա համար ֆինանսական գործիք դեր կստացվեն։ Լիզինգը։ Ինչ է վարչապետը, շեշտ է դրում, որ բանակցել ռուսական ընկերությունների հետ գյուղտեխնիկա բերելու համար։ Էքսպերտի Ռուսաստանում արտադրվող գյուղտեխնիկա էքսպերտի համար բարենպաստ պայմաններ ստեղծել, որով նվազումը արժեքը գյուղտեխնիկա։ Այսօր Ռուսաստանում արտադրում է ինչպես ռուսական, այնպես էլ գերմանական, այնպես էլ Կանադայից բերված Կանադայի որակի գյուղտեխնիկա կանադական։ Հիմա խոսքը գնում է ոչ միայն ռուսականը, Ռուսաստանը առաջարկել է, մենք պայմանավորվել ենք, որ իրանք կներգրավեն Հայաստան արտահանող գյուղտեխնիկան այդ պետական էքսպորտի ծրագրի մեջ։ Բայց մենք ես քննարկում ենք բոլոր երկրների հետ, դրանից հետո ֆերմերն է ընտրելու ըստ իր հնարավորությունների։ Ինքը որ ուզում է, այսօր մենք ունենք Հայաստանում կլաս ընկերության, որը գերմանական տրակտորներ են ներկայացուցիչ, ունենք բելարուսական, ունենք ռուսական Rolls-Royce մաշինա, ունենք John Deere ամերիկյան տրակտորներ։ Ֆերմերը թող ընտրի, մենք կստեղծենք ֆինանսական հնարավորություն տարաժամկետ այդ վճարման պայմանով գնել այդ տրակտորը։ Բա տեղական արտադրողներն են։ Նույնը տեղականը կարող է մասնակցել, չէ՞։ Այո, նույնը տեղական արտադրող, իհարկե ինքը կարող է, բոլորը կարող են մասնակցել, լինելու է բոլորի համար ցանկացած տարբերակ։